Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր հասել ենք մարգարեությունների Հովնանի մարգարեության գրքին։ Կսերտենք Հովնանի մարգարեությունը սիրելիներ։ Ես ուզում եմ ամենքի շինության համար թող լինի այս սերտողությունը մեզ օգուտ բերի, մեզ հոգևոր աճ բերի, մեր մեջ փոփոխություն բերի եւ վերջապես մենք Տիրոջ աչքի առաջին հաճելի լինենք այս երկրի վրա, որ հավիտենական կյանքում էլ Տիրոջ հետ լինենք։ Եկեք ամեն բանից առաջ աղոթ կանենք, խնդրենք Տիրոջ ներկայությունը իմ սիրելի քուրեր եւ եղբայրներ, եւ Տիրոջ ներկայության մեջ սերտենք Հովնանի մարգարեությունը։ Ամենակարող իմ Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից։ Մենք խոնարհում ենք քո առաջ, մենք փառավորում ենք քո սուրբ ու բարի անունը, որ դու մեծ ես, որ դու հզոր ես, որ դու ամենակարող ես, որ դու մեր Տերն ես, որ դու մեզ մեղքից ազատողն ես, որ դու մեզ ուժ ես տալի, որ սիրենք մեկս մյուսին, որ մեզ զորություն ես տալիս որ փոքրի շնորհիվ ամենակարող իմ Տեր, որ նմանվենք քեզ օրհնալի Աստված, եւ լինենք քո հարազատ, որ լինենք քո հավատարիմ որդիներն ամենակարող իմ Տեր։ Փառք քեզ, մենք խոնարհում ենք առաջ իմ Տեր, խոնարհում ենք ու փառավորում ենք քո սուրբ ու բարի անունը, Հայր որդի եւ Սուրբ Հոգի, հալելույա, ամեն, ամեն։ Հովնանի մարգարեությունը սիրելիներ, սա շատ տարածված մարգարեությունը տարածված գիրք է, կարծես այնքան ուրիշ մարգարեներից չեն խոսում քարոզիչները, ինչքան որ Հովնանից։ Եվ ամենքիս էլ տեղյակ է այդ բովանդակությունը Հովնան մարգարեության, հիմի ստեղ մի փոքր կարևոր հարց կա, որ մարդիկ, բոլորն էլ որ խոսում են, բոլորն էլ որ մեկնաբանություններ են անում, ասենք թե կարծես պատմության դաս պատմում են։ Հովնանը չլսեց ասուն, Հովնանը փախավ Նինվե, նավը պետքա խորտակվեր կետի փորի մեջ եւ այլ ինչ գրված է, խոսում պատմում են, ալելույա ամեն ու վերջ։ Դե դա գրված է ախը։ Սիրելիներ, մի վիրավորվեք, կամ մարդ որ վիրավորվում է, ասում է, անցած անգամ մեկը ինձի գրել, ասում է, ինչ է սաղին սխալ հանը մենակ դու ես ճիշտ, ախր չէ, այդ մասին չի խոսքը։ Սիրելի քուրս եւ եղբայրս, մենք խոսքը որ կարդում ենք, պետք է հասկանանք այդ խոսքը։ Հիմա դուք ասես ինչ կա հասկանալու գրված է, դե որ գրված է ինչ են քարոզում մեկս մյուսին։ Ինչա քարոզիչը որ եկեղեցում քարոզում է 1000 կամ 10000 կամ 100,000 մարդ է նստած ստադիոնում։ Այդ 100,000-ը չեն կարդացել Հովնանի գիրքը, չգիտեն այդ մասին որ դու քարոզում ես։ Դե հենա գրված է, թող կարդան ամեն իրաց տան մեջ ապաշխարեն։ Չի լինի տենց։ Մենք պետքա խորհուրդը խոսանք կիսվենք, Քրիստոսը Պողոս առաքյալն ասում է, որ մենք բոլորս մի սեղանից ենք օգտվում, կերակրվում ենք մի սեղանից, որը Քրիստոսն է։ Եվ այդ մի սեղանը, որը որ մենք կերակրվում ենք, հայտնությունն է Քրիստոսի։ Նորից եմ կրկնում, որ պետքա մեզ ազատի մեղքից, մահից, որը մեզ պետքա փրկի մեղքից, մահից, որը մեզ պետքա հավիտենական կյանք տա, ազատելով դժոխքից ու գերեզմանից։ Դրա համար խոսքի հայտնությունը շատ կարևոր է, սա պատմություն չի։ Աշխարհի մարդիկ աթեիստները ավելի լավ գիտեն այդ պատմությունը, քան թե քրիստոնյաները։ Հա ինչ, դա օգուտ տալիս է իրանց։ Իհարկե ոչ։ Իսկ եթե ոչ, Աստվածաշունչն ասում է, որ էսի քո հոգու կերակուրն է, հոգի ու կյանք է։ Սա փրկությունն է քո։ Այս խոսքերը Աստվածաշնչյան խոսքերը ճշմարտություն, ճանապարհ ու կյանք են։ Աստվածաշնչյան խոսքերը հենց Հիսուս Քրիստոսն է, Աստծո բերանից դուրս եկած խոսքն է, Աստծո որդին է։ Եվ սիրելի քուրս եւ եղբայրս, մենք պետք է ճանաչենք, մենք պետք է հասկանանք։ Դրա համար ես մի քիչ այսօր Հովնանի մասին խոսեմ, բայց խորհրդի մասին, ոչ թե պատմություն։ Իհարկե պատմությունը պետք է որ մենք կարդանք, որ իմանանք, որ դրա խորհուրդը իմանանք։ Եթե այս գիրքը չիմանամ ինչ բան է, շատ կիմանամ գրքի միջի պարունակությունը։ Չէ որ մենք գիրք ասելով գիտենք ինչ որ մի մասի, ինչ որ մի բանի մասին գրված կա։ Ինչ որ մի բան կա գրված, եթե ասում ենք գիրք, ուրեմն հասկանում ենք, որ մեջը գրված կա։ Եվ ես չեմ ասում, որ գիրք է, ես գիրք ունեմ, գիրքը հետո ինչ որ ունեմ։ Գրքի մեջ պետքա կարդամու հասկանամ, պետքա կարդամու կատարեմ, պետքա կարդամու գիտելիքը ավելանա։ Այն ժամանակ կլինի օգուտ այս գիրքը ինձ։ Իսկ եթե ես ասեմ մենակ գիրք ունեմ ու չիմանամ մեջ ինչա գրված, ոչ մի օգուտ չի ունենա մեզ։ Դե լավ, շատ չմարանանք, որտեղ ամեն քարոզի ժամանակ, ամեն սերտողության ժամանակ երևի ես միշտ էլ
Միշտ էլ ես նույնը ասում եմ, կրկնում եմ, դրա համար ես անգամ շատ չենք ասում, չենք կրկնի։ Լավ, ես կարդում եմ Հովնանի մարգարեության առաջի գլուխ հենց սկզբի խոսքերից։ Շատ կարճ, ընդամենը մի թերթ է, թերթ ու կես ընդամենը պարունակում, դրա համար ես տետրի մեջ անել եմ, բայց չեմ այդ բանանի կարդա։ Հենց Աստվածաշնչից մի անգամից կարդամ ու կմեկնենք։ Մեզ կարևոր է նորից եմ կրկնում, սրա խորհուրդը, սրա միջի պարունակության խորհուրդը, սրա քողը վերցնելն է մեզ պետք։ Սրա հոգին է մեզ պետք, ոչ թե գիրը։ Այս խոսքերի, այս գրվածքի հոգին է մեզ պետք։ Որը հոգին է ճշմարտությունը եւ կյանքը։ Եվ Տիրոջ խոսքը եղավ Ամաթի որդի Հովնանին ասելով. «Վեր կած գնա Նինվե մեծ քաղաքը եւ քարոզիր նրա դեմ, որովհետեւ նրանց չարությունը վեր է եկել իմ առաջին»։ Տեսեք սիրելիներ, Տիրոջ խոսքը եղավ Հովնանին, Հովնան նշանակում է աղավնի, աղավնին սիրելիներ, դա խորհրդապատկերում է Սուրբ Հոգուն, հեզության, համեստության, անմեղության, ոչ վնասատու կենդանի է, ըստ Աստվածաշնչի աղավնին, եւ խորհրդապատկերը Սուրբ Հոգին է, որտեղ երբ որ Հովհաննեսի մոտ Քրիստոսը մկրտվում էր, Սուրբ Հոգին աղավնու կերպարանքով իջավ Քրիստոսի վրա, ասենց է գրված։ Ոչ թե աղավնի որպես իջավ, աղավնու կերպարանքով, այսինքն հեզության, խոնարհության, անմեղության կերպարանք ունի Սուրբ Հոգին։ Տեսեք, եւ Հովնանին ասում է, Տերը Հովնանին ասում է, եթե դու Սուրբ Հոգու կերպարանք ունենաս քո մեջ, եթե դու հեզու խոնարհ ես սիրելի քուրս եւ եղբայրս, Աստված քո հետ անպայման կխոսա։ Անպայման քեզ կասի, էս արա, իմ ծրագիրը սա է, ես ուզում եմ կործանեմ այս քաղաքը, գնա օգնա, գնա փրկա, գնա քարոզա, ասենց ասա, ինձի կուղարկի, ինձի կառակի։ Տեսեք, հիմնիստեղ էլի նրբություններ կա, որ Հովնանը կարծրացնում է իր սիրտը, կարծես թե ասուն հակառակ, չի ուզում այդ ասու արածը կատարի։ Սրանք բոլորը խորհուրդներ են, որը կատարում են մեր մեջ, նորից եմ կրկնում, որ ամեն մի հավատացյալի կյանքի հետ ինքո անընդհատ կատարում ասա, անընդհատ կատարվել ասա։ Ու այնքան պետք է կատարվի, մինչև մենք գիտակցենք ու ապաշխարենք դրանից։ Այն ժամանակ ոչ թե անընդհատ կկատարվի, այլ շատ հազվադեպ կկատարվի, այն էլ երևի Աստված թույլ կտա ինչ-որ պարագայի մեջ, որպեսզի իր կամքը, իր ծրագիրը կատարվի, այն էլ այդ ժամանակ թույլ կտա։ Այլապես մենք կնմանվենք Աստծուն, եթե հասկանանք ու եթե կատարենք։ Տեսեք, Հովնանին ասես գնա Նինվե մեծ քաղաքը, Նինվե սիրելիներ, նշանակում է գեղեցիկ, հաճելի։ Ուրեմն կա մի տարածք մեր մեջ կա մի տարածք, որը իրան շատ գեղեցիկ ու հաճելի է, զգամ ու ասու պատվիրանները թեև գիտի, տեսեք շատ մարդիկ ասում են, որ Նինվեն անհավատ երկիր էր, անհավատ ժողովուրդ էին ապրում, կռապաշտ, տեսյանյան, ոչ, սիրելիներ, հավատացյալ էին, որտեղ կռապաշտ անհավատ ժողովրդի հետ Աստված գործ չի անում։ Աստված մեր միջոցով է իրանց հետ գործանում, այն էլ քարոզության, այն էլ խոսքերի, վկայությունների միջոցով։ Բայց եթե այդ մարդիկ չեն դարձի ասուն, առեն համարում ասուն, Աստված իրանց հետ չի գործում, իրանցից հեռու է սիրելիներ։ Բայց այստեղ մենք տեսնում ենք, որ Նինվե այդ մեծ քաղաքը, ասես գնա քարոզա, որտեղ իրանք իմ առաջին մեղք են գործել։ Լավ, հիմա կարդամ նոր կմեկնենք, տեսեք։ Որտեղ նրանց չարությունը վեր է եկել իմ առաջին։ Այս Նինվեի չարությունը, որն էր Նինվեի չարությունը, որտեղ ինքը գեղեցիկ էր Նինվեն իրան տեսնեմ ու հաճելի էր իր արածը։ Ինչ անում էր հաճելի է։ Այս եղբորը կվռնդեմ եկեղեցուց, հաճելի է այդ իմ համար, բոլորը ինձի գովում է։ Իմ եկեղեցին շատ է մեծ է, այդ ինձի հաճելի է։ Այդ շատ մեծությանը հասնելու համար ես մարդկային օրենքներ ու բռնադատություններ եմ դնում, դա հաճելի ու գեղեցիկ է իմ համար։ Բայց այդ բոլոր մարդկային օրենքները, բռնադատությունները դնելը ասուն հաճելի չի։ Աստված ասում է իր չարությունը վերել է իմ առաջին։ Գնա ասա, որ չարություն եք անում։ Սա է սրա խորհուրդը սիրելիներ, տեսեք։ Եվ Հովնանը վեր կացավ, որ Տիրոջ երեսիցը Թարսիս փախչե։ Թարսիս հենց նշանակում է կարծը, զտարան կամ թանկագին քար։ Տեսեք, Հովնանը փախնում է Տիրոջ երեսից Թարսիս։ Կարծրացնում է իր սիրտը, ինչի համար, որտեղ ինքը հեզության խորհրդապատկերն է, ու ինքը հասկանում է, որ Աստված բարի է, Աստված խոնարհ է, Աստված սեր է,
Աստված կփրկի չի թող այդ քաղաքին տենց։ Ես այդ համասեմ ինձ կլսեն կամ լավ չէ թամել Աստված իր գործը կանի եւ այլ սիրտը կարծրացնում է, որ շատ ժամանակ մենք ենք տենց վարվում։ Շատ ժամանակ Աստված ասում է, ասա այդ մարդու գալու ժամանակն է, ամեն բանի ժամանակ կա, հիշեք, սիրելի քուրեր եղբայրներ։ Աստված ասում է, խոսա այդ մարդուն, կամ ես մի քայլը արա, որ ինքը ապաշխարի։ Ես ասեմ, այն մարդ Աստված գիտի ոնց կանի։ Աստված չի թողա իրան անտես, Աստված ողորմություն կանի ու ես փախչում եմ այդ քայլը կատարելուց։ Այս գաղտնիքը մենք պետք է հասկանանք, որ ճիշտ վարվենք Աստծո տան մեջ, Աստծո խոսքի մեջ իրեններ։ Եվ նույնը sense վարվեց Հովնանը, իմանալով Աստծո մեծ սերը, մեծ արդարությունն ու բարիությունը, մտածելով որ Աստված մեկը իրանց կփրկի, ես չքարոզեմ էլ կլինի, կամ հենա լսերեն գիտեն թող ապաշխարեն էլի, դե թամ անպայման հանդիմանեմ, պետք է այդ համ անպայման ասեմ։ Սենց էլ մտածում Հովնանը։ Տեսեք, եւ գնաց Հոպե, եւ այդ Հոպեն, այսինքն տեսեք, Հոպե նշանակում է բարձրություն, գեղեցկություն, դուրեկան, այսինքն այդ մտքերը, որ Հովնանը մտածեց, որ Աստված իրան ողորմություն կանի, իրան դուր եկավ այդ միտքը, իրան հաճել է երևաց, ինքը բարձր տեղից նայեց դրան, եւ նստավ մի նավ, որը այդմ էր Թարսիս, եւ նրա վարձքը տվավ եւ նրա մեջը իջավ, որ նրանց հետ Թարսիս գնա Տիրոջ երեսիցը։ Եվ Տերը մի մեծ քամի հանեց ծովի վրա եւ մեծ փոթորիկ եղավ ծովումը եւ նավը ուզում էր փշրվել։ Եվ նավապետները վախեցան, ամեն մարդ իր աստվածներին էր աղաղակում եւ այն կարասիները, որ նավում էին, գցեցին ծովը, որ իրենց վրայիցը թեթևացնեն։ Իսկ Հովնանը իջել էր նավի խորքը եւ պարկել էր ու խորը քնել։ Տեսեք, Հովնանը միշտ կարծես տեղ որ ուշ դարձնենք մի փոքր նրբություն էլ կա, որ միշտ իջնում էր, իջել էր նավի հատակը, ծովնա գցվում, իջնում է հատակը կետի փորի մեջ։ Մի խոսքով աղավնին էս դուրեկանը իր հասկացողությունը կարծես հələ այն պրակտիկան sense ասած փորձը, այն փորձառությունը չուներ Հովնանը։ Դրա համար միշտ իր արածները իրան հաճելի էր երևում ու ամեն բան գցում էր Աստծո վրա։ Միշտ ասինքն ինքը Աստծո խոսքի մեջ, այդ Աստծո մակարդակի մեջ իջնում էր ինքը։ Ոչ թե խոնարհության առումով, այլ ինքը ցածրանում էր, ինքը իրան ցածրացնում էր։ Ոչ թե խոնարհում էր, նորից եմ կրկնում, այլ ինքը չէր բարձրանում Աստծո առաջին։ Հակոբոսն ասում է խոնար եղբայրը թող հպարտանա, թող բարձրանա իր բարձրության վրա։ Խոնար եղբայրը թող հպարտանա իր բարձրության վրա։ Այսինքն եթե դու բարձր ես, ուրեմն հոգևոր խոնար ես, որ հոգևոր բարձր ես։ Մենք հիշենք, որ Աստվածաշնչի մեջ երկրավոր ու երկնավոր հասկացողությունները հակառակ են իրար կարծես։ Հիսուսն ասաց, ով ուզում է մեծ լինի, թող փոքր լինի։ Եվ ստեղ ասում, թող փոքրը հպարտանա իր մեծության վրա։ Ես հպարտանում եմ օրինակ, որ Աստծո որդի եմ, ես հպարտանում եմ, որ խոնար եմ, ես հպարտանում եմ, որ ցածր եմ, փոքր եմ։ Այս առումով, այս իմաստով, ոչ թե որ ես մեծ եմ, սա լսում են ինձ, իմ ասած խոսքը իրաց մոտ չգիտեմ ինչա եւ այլ։ Հոգևոր իմաստով սիրելիներ։ Եվ իջել էր նավի խորքը ու քնել էր, եւ այս փոթորիկը կործանում էր նավին։ Բոլորը խառնվել էին իրար, նավապետը, բանը, եկան մոտեցան Հովնանին, հանեցին իրան քնից, ասեցին, նավը խորտակում է, քո հոգը չի։ Ասա տենամ, ով ես դու, ինչ ազգից ես դու, հիմա կարդանք, լավ, ես քիչ է գլուխը, եկեք կարդանք, որպեսզի։ Եվ նավապետը նրա մոտ եկավ եւ ասաց նրան, ինչ ես մռափել, վեր կաց աղաղակիր քո Աստծուն, գուցե Աստված քեզ հիշե եւ մենք չկորչենք։ Եվ մեկի ասում էին, եկեք վիճակ գցենք եւ իմանանք թե ում պատճառով է եկել մեզ այս չարիքը։ Եվ վիճակ գցեցին եւ վիճակը ընկավ Հովնանին։ Վիճակ գցել է, դուք չմտածեք թե Հուշտու իրեն ասում, ինչ են ասում, թուղթ որ գցում է վիճակ ով ընկավ։ Ոչ, դա քադագության տիպի է, սիրելիներ, պատահականություն է դա։ Վիճակ գցելը քննում է։ Եկեք քննենք, հարցաքննենք մարդկանց, տենանք ում պատճառով է, ով ինչ արել եւ այլ։ Ումն է այդ վիճակը։ Հասկանում եք, վիճակ են գցում, վիճակ են մանգալի, տենան ով է պատճառը, ով է մեղավորը։ Եվ վիճակը գցեցին, տեսան որ Հովնանին, այսինքն հարցը քննեցին, տեսան որ Հովնանը ասեց, որ ես եմ փախել Տիրոջ առաջից ու իմ պատճառով։ Ու ընկավ Հովնանին, ուրեմն քո պատճառով ասի։
Վիճակը այդ հասկացողությունն է։ Այսօր եկեղեցիներ կան վիճակ են գցում թե ում ընտրեն, չգիտեմ, ինչի համար ում ինչ անեն։ Դա չգիտեմ։ Մի տեսակ չի համապատասխանում Աստվածաշնչի արդարությանը։ Մեկ արի մեկ ասիր մեզ, թե ում պատճառով է այս չարիքը եկել մեզ վրա։ Ինչ է քո բանը եւ որտեղից ես գալիս, որն է քո երկիրը, եւ դու որ ժողովրդինն ես։ Եվ նա նրանց ասաց. ես եբրայեցի եմ եւ պաշտում եմ երկնքի ասուն Տիրոջը, որը ստեղծել է ծովը եւ ցամաքը։ Եվ այլ մարդիկը վախեցան մեծ վախով եւ ասացին նրան. դա ինչ ես արել դու, որովհետեւ այն մարդիկը իմացան, որ նա փախչում է Տիրոջ երեսիցը։ Տեսեք, պատմել էր ինքը, այդ վիճակը իրան էր, ինքը արդեն ասել էր իրան։ Որովհետեւ պատմեց նրանց, ստեղ էլ ասում։ Եվ ասացին նրան. մենք քեզ ինչ անենք, որ ծովը դադարե մեզ վրա, որտեղ ծովը գնալով ալեկոծում է։ Տեսեք, ծովի ալեկոծությունը, սրա խորհուրդը, սրա միտքը որն է սիրելը։ Ծովը մենք գիտենք խոսքը ասու խոսնա ջուրը։ Ջուրը ալեկոծում է։ Հասկացեք, հանդարտ ջրեր կան, ալեկոծ ջրեր կան։ Նույն ջուրը չի, բայց հանդարտ ջուրը իր մեկնությունը, իր իմաստը ունի։ Ալեկոծված ջուրը իր իմաստ ունի։ Այսինքն, հանդարտ ջուրը այն ջուրն է, որ Աստվածաշնչի մեջ օխ Տերը ինձ սիրում է, ես հանգիստ եմ, փառք քեզ Տեր Աստված, սա հանդարտ ջրեր է։ Քո որդուն իմ համար զոհեցիր, իմ մեղքերը վերցրել ես հանդարտ ջրերի մեջ եմ ես։ Բայց երբ որ մեղք եմ գործում կամ մի սխալ եմ անում ու ալեկոծվում է իմ մեջ ջրերը, վայ մեղք գործեցի, վայ Տերը կպատժի ինձ, հա այն բանը որ ելավ հաստատ իմ մեղքի համար էր, վայ այսի արդեն ջրերի ալեկոծությունն է, ծովը ալեկոծվում է իմ մեջ։ Սա այս խորհրդապատկերն է, սիրելի քուրից եւ եղբայրս։ Եվ երբ որ այս ծովը ալեկոծվում էր, մարդիկ կործանվում էին, մարդիկ մտածում էին ինչն է, ես իմ մեջ որ ծովը ալեկոծվում է, խառնաշփոթություն էր, հեչ պատահել է որ առավոտ արտանասու, սենց ոնց որ մի տեսակ վատ ես զգում քեզ, ոնց որ մի տեսակ վատ բան է գուշակում ներսը, անհանգիստ ես եւ այլ, տխուր ես մի խոսքով։ Ես մտածում եմ ինչ եմ արել, ինչն է պատճառը սրա։ Երբ որ գտնում եմ փառք Տիրոջ, աղոթում եմ ու անցնում ասենք, ապաշխարում եմ։ Իսկ եթե չեմ գտնեմ, սկսում եմ աղոթել, երգել Տիրոջը, որ դա անցնի իմ մոտից։ Հասկանում եք, ծովի ալեկոծությունը սա է։ Դրա համար ասեցին, ինչ անեն քեզ, Հովնանն ասեց, գցեք ինձ ծովը։ Այսինքն ես որ ալեկոծված ծովի մեջ ընկնեմ այդ փոթորիկներից, դուք կազատվեք ձեր խշմտանքներից։ Եվ Հովնանին գցեցին ծովը եւ Տերը հրամայեց մի մեծ ձգան, որ այդ մեծ ձուկը կուլ տվեց Հովնանին, ստե գրված է որ 3 օր ու 3 գիշեր Այդ ձգան փորի մեջ էր ինքը եւ Տերը Հովնանը ձգան փորումն էր 3 օր ու 3 գիշեր եւ երկրորդ գլխում ասում է եւ Հովնանը աղոթ կարավ Տեր ասուն ձգան փորիցը եւ ասաց իմ նեղություններից է կանչեցի դեպի Տերը եւ նա ինձ պատասխանեց անդունդի փորից աղաղակեցի եւ դու լսեցիր իմ ձայնը Եվ դու ինձ գցեցիր անդունդը ծովերի մեջ եւ հեղեղները ինձ պաշարեցին քո բոլոր կոհակները եւ ալիքները անց էին կենում ինձ վրայով եւ ես ասեցի ես վրընդված եմ քո աչքի առաջից սակայն ելի պիտի նայեմ քո սուրբ տաճարին ինչ շրջապատեցին ջրերը տեսեք ծովը ջրերը ալեկոծությունը սա ասու խոսքն է Ես ասեցի մեղք եմ գործել վրընդված եմ քո երեսից բայց նորից ջրերը շրջապատեցին ինձ Տերը իր գթառատությամբ քեզ ողորմություն կանի քեզ կօգնի Հասկանում եք, սա խորը մտքեր են սիրելիներ, որ պետք է մենք հասկանանք մեր ապաշխարության կյանքի ընթացքում այս բոլորը կատարվում։ Ինչ շրջապատեցին ջրերը մինչև հոգիս, անդունդը ինձ պաշարել էր, կնիվը գլխից փաթաթվեցավ, եւ սարերի հիման մոտ իջա, երկիրը իր նիգերովը ետևից էր հավիտյան, Բայց դու իմ կյանքը հանեցիր կորուստիցը, ով իմ Տեր Աստված։ Հոգիս ինձ վրա նվաղելիս հիշեցի Տիրոջը եւ իմ աղոթքը քեզ մոտ հասավ քո սուրբ տաճարը։ Փուչ ունայնությունների նայողները իրենց լինելու ողորմությունը թողում են, բայց ես օրհնության ձայնով քեզ զոհ պիտի մատուցանեմ։ Արած խոստմունքս պիտի կատարեմ, փրկությունը Տիրոջն է, եւ Տերը հրամայեց ձկանը եւ նա Հովնանի փորիցը Հովնանին փսրեց ցամաքը։ Տեսեք, Հովնանը
Ձկան փորի միջից աղոթք էր անում Տիրոջը, որ ես աղոթեցի անդունդիցը Տերը լսեց իմ աղոթքը ու հանեց ինձ։ Հասկանում եք, ինքը հավատք է, իր հավատքը, ոչ թե ձկան փորի, լավ, մի քիչ եկեք այս մեծ ձկան մասին խոսանք, որտեղ էս էլա կարևոր միտ, մենք մտածում ենք թե ֆիզիկապես Հովնանը ձկան փորի մեջ, կարա Աստված ֆիզիկապես գցի Հովնանին ձկան փորը, կարա 3 օր չէ 3 տարի էլ պահի, բնա տուն սարքի փորի մեջ ապրի։ Որ Աստված է, գրված է, ասում է, ուրեմն Աստված կարա անի։ Բայց հասկացեք, այսօր խորհուրդն է մեզ պետք, որ մեր մեջ անի Տերը։ Ոչ թե ես հավատամ, որ Տերն արել է դա։ Հավատամ ուղղակի անցած վաղտս էս բանը եղել։ Այսօր մենք հավատում ենք կարդալով Սասունցի Դավիթ էպոսը առասպել են սարքի թե ինչեր է արել։ Բայց այսօր ինչ օգուտ է տալիս Սասունցի Դավիթի ինձ։ Օգուտը նրա այն է, որ հայել է իր ճշնամուն հաղթերա, ողջևորվում եմ ես, կարծես թե փոխանցվում է իմ մեջ։ Նույնը այսօր պետք է մենք հասկանանք ինչ է արել Հովնանը, ինչ է անում այսօր Հովնանը։ Կետ հասկացողությունը սիրելի քորիս եւ եղբայրս, այսինքն մեծ ձուկ, ընդհանրապես ձուկ հասկացողությունը ձկները ապրում են ջրի մեջ։ Իսկ ջուրը Աստծո խոսքն է, Աստծո խոսքի մեջ են ապրում ձկները։ Լավ, սրա խորհուրդը հոգեվոր ո՞րն է։ Աստծո խոսքի մեջ ի՞նչն է ապրում այսօր։ Հոգին է ապրում Աստծո խոսքի մեջ։ Այսինքն խոսքի խորհուրդն է, խոսքի բացահայտությունն է ձուկը։ Իշը Քրիստոսի աշակերտները մեծ մասը ձկնորսներ էին։ Նրանք ձուկ էին բռնում Աստվածաշնչից։ Եվ Հիսուսը կանչում էր իրան։ Տեսնում է, որ փնտրում են իրան, փնտրում են խոսքին, կանչում ասում արեք ինձ աշակերտ եղեք։ Այն հպարտներին, որ իրանց պետք չի Աստծո խորհուրդը, տենց է գրված, ոնց գրված է տենց եւ այլ, նրանց Քրիստոսը չի կանչում։ Կանչում է նրանց, ովքեր փնտրում են խորհուրդն են ման գալի Աստվածաշնչի միջից։ Իսկ Հիսուսն էլ ասեց, որ ով փնտրի նա կգտնի։ Դրա համար կանչեց Հիսուսը աշակերտներին։ Հիմիստեղ Հովնանը մեծ կետի փորի մեջ էր ինքը։ Այսինքն մեծ կետը, մեծ խորհուրդն Աստվածաշնչյան մի մեծ խորհուրդ կա, որ սիրո մեջ պետք է լինես։ Որ սիրո մեջ պետք է լինես, երկինքն ու երկիրը ստեղծող Աստծո խոսքը արհամարել պետք չի։ Այսինքն զանց անել պետք չի, այսինքն իմ հասկացածով անելու կատարել պետք չի։ Եթե Տերն ասում է պետք է անել։ Հովնանը ինքը մտածում էր, որ Տերը բարի է, Տերը արդար է, կանի, չեմ էթ։ Ու կարծրացրեց իր սիրտը։ Աստված էլ ծովի մեջ այդ հայտնության մեջ Հովնանը 3 օր ու գիշեր ապրեց, այդ հայտնության մեջ, ու աղոթք էր անում Տիրոջ այդ հայտնությունների մեջ։ Ու ասեց, ես կեթամ կանեմ Տիրոջ կատարած դու Տիրոջ ասածը։ Տեսեք, 3-րդ գլուխը եւ Տիրոջ խոսքը երկրորդ անգամ եղավ Հովնանին ասելով. «Վեր կաց, տեսեք, վեր կաց, անընդհատ Տերն ասում է, վեր կաց ու գնա, ոնց որ Հովնանը միշտ նստած է, միշտ անհոգ ու հանգիստ է։ Վեր կաց ասում է։ Ու գնա նիվե մեծ քաղաքը եւ քարոզի նրա դեմ այն քարոզությունը, որ ես քեզ կասեմ։ Եվ Հովնանը վեր կացավ եւ գնաց Նիվե Տիրոջ խոսքին համեմատ, եւ Նիվեն մեծ քաղաք էր Աստծո համար, 3 օրվա ճանապարհ։ Եվ Հովնանը սկսեց քաղաքը մտնել 1 օրվա ճանապարհ եւ քարոզում էր ու ասում. «Դեռ 40 օր կա, որ Նիվեն պիտի կործանվի»։ Տեսեք, ամբողջ Աստվածաշնչի միտքը քարոզությունը Հովնանի։ Դեռ 40 օր կա, որ Նիվեն պետքա կործանի, ասեց ու գնաց, էս էր Հովնանի քարոզությունը ընդամենը։ Ուրիշ բան չի քարոզել, հեսա կանրադառնանք մենք, թե էս ինչա նշանակում սիրելիներ։ Եվ Նինվեի մարդիկը հավատացին ասուն, եւ ծոմ հրատարակեցին եւ քուրձեր հագան մեծերից մինչեւ պստիկները։ Այսինքն հավատացին ասուն, Աստծո ասած Հովնանի ասած այդ խոսքին, որ հələ 40 օր կա, որ Տերը պետքա կործանի Նինվեն։ Դուք հիշեք այն 7 փուլերի մասին, որ ապաշխարությունը 7 փուլերով է, այդ 7 թվի մասին, որ 7 փուլերը անցնելուց հետո է մարդը կատարյալ դառնում։ Առաքյալն ասում է կրակի 7 բովով է բովը ոսկին, ու 7 բովից հետո նոր ընտիր ոսկի ալնը։ Նույնը մենք ենք, մենք բովում ենք կրակի 7 բովերով։ Հիմա Նինվեն տեսեք, 3 անգամ, 3 փուլում էր ինքը, ու մեղքեր էր գործը։ Եվ Աստված կարծես թե բարկացած էր Նինվեի վրա։ Հովնան ասեց 40 օր կա հələ, 40 օր մնաց։
Այսինքն 44 տարի, 4 ամիս, 4 այդ թվերը բոլորը կարծես հոգևոր իմաստով եթե մտածենք նույն խորհրդապատկերներն են, նույն իմաստներն են պարունակում։ Եվ ասես 4 փուլերից հետո կործանելու է Աստված, տենց եթե դուք մնաք ձեր տեղում, եթե չշարունակեք ձեր ապաշխարությունը։ 40 օր մնաց։ Եվ խոսքը հասավ Նինվեի թագավորին, տես Նինվեի մարդիկը հավատացին ասում եւ ծոմ հրատարակեցին, քուրձեր հագան, հավատացին, որ իրոք մենք այն մարդ մեր ապաշխարությունը որն է, հա ես հավատում եմ Տիրոջը, նստել եմ տունը, կարդում եմ, աղոթք եմ անում, իրիկունը քնելուց, առավոտ լնելուց, հաց ուտելուց աղոթում եմ ու վերջ։ Ու սրանով ես ինձի համարում եմ հավատացյալ, սրանով ինձի համարում եմ հագեցած, կշտացած, փրկված մարդ։ Բայց գնում եմ աշխատանքի տեղը, իմ անօրենություններն եմ անում, դուրս է ճանապարհում ընտանիքի մյուս վայրերում։ Իմ աշխարհիկ բնավորությամբ ապրում եմ, առաջ ընթաց չունեմ։ Դրա համար Հովնան ասաց 40 օր մնաց։ Կարծես թե ինչի համար 40 օր, դե թող 7 օր ասեր կամ օրինակի համար թեև 3 անցած էր 40-ն էլ 4-ն էլ հետո 7 անեմ, կամ ասել մի տարի հետո կամ մի օր հետո, հենց մի ապաշխարեք չէ կործանում եմ, ոչ, ինչ-որ ժամանակ տվեց Աստված։ Ասեց հələ ունեք 40 օր մնալ։ Այսինքն 4 փուլերն են, եւ նրանք հավատացին, քուրձու մոխիր հագան ու սկսեցին ապաշխարել։ Եվ 40 օրը դեռ չէր անցել, Հովնանը շարունակության մեջ ասում է հելավ քաղաքից դուրս, նստածում նայում է, տենար քաղաքի հետ ինչ անելու։ Չէ որ ինքը մարգարեից 40 օր հետո պետքա ապաշխարեն, այսինքն Աստված, եթե չապաշխարեն, Աստված կործանի։ Դրա համար հենց այդ խորհրդապատկերն է, որը մեր մեջ է սիրելն է։ Ուշադրություն անենք հենց այդ խոսքերի վրա։ Եվ թագավորից սկսած բոլորը սկսեցին ապաշխարել, բոլորը սկսեցին Տիրոջը ընդունել ամբողջապես Հովնանի խոսքը, Հովնանի խոսքի շնորհիվ, խոսքի հիմքի վրա նրանք սկսեցին ապաշխարել։ Հովնանի խոսքի վրա։ Եվ Աստված տեսավ նրանց գործերը, որ ետ դառան իրենց չար ճանապարհիցը, եւ Աստված զղջաց այն չարյաց մասին, որ ասել է թե պիտի անե նրանց, եւ չարավ։ Եվ Աստված տեսավ իրանց ապաշխարությունը, սրտի զղջումը տեսավ, ու այդ չարիքը չբերեց արդեն։ Որտեւ ամբողջ Աստվածաշունչը սիրելիներ, հենց այդ մասին ասում, որ մենք մեղավոր ենք, մենք չենք կարող մեղք չգործենք, մենք մեղանչական ենք, մենք հակառակ ենք ասում։ Մենք բարիությանը հակառակ ենք, մենք ասելով նկատի ունեմ Ադամը, մեր հին մարդը։ Դրա համար մեր ժամանակ է պետք, իսկ Աստված նայելով մեր սրտի մեջ տեսնում է մեր զղջումը։ Տեսա որ Նինվեն զղջաց։ Ապաշխարեցին անասուններով մինչև անգամ, սա էլ իր խորհուրդն անասուններն են ստացվածն է իրանց։ Ահագին բաներեն ժամանակը չի երիք այդ մասին։ Եվ Աստված տեսնելով իրանց զղջումը, ինքն էլ զղջաց այն չարիքի համար, որ պետք է աներ իրանց վրա։ Այսինքն ներեց նրանց ու թույլ տվեց շարունակեն իրանց ապաշխարությունը։ Եվ Աստված գործում էր Նինվեի հետ, այն ժամանակ, երբ որ իրանք չէին ապաշխարում, չար էին։ Ոնց էր գործում, Հովնանի միջոցով, քաղաքի մեջ ուրիշ միջոցներով։ Եվ դրանից հետո էլ, երբ որ նրանք զղջացին, նորից գործում է, Աստված միշտ մեր հետ է սիրելիներ։ Միշտ, երեք այսօր եւ հավիտյան Աստված գործում է։ Հələ մենք 7-րդ հազարամյակի մեջ, այն հանգստի հազարամյակի մեջ չենք մտել ամբողջապես։ Ես մտել եմ 7-րդ հազարամյակի մեջ, գիտեք երբ, ինչի համար, ծխելու պահով, ես օրինակ ծխել ասեմ, խմել ասեմ, ինչ որ մի մեղք, որ ես չեմ անում, ազատված եմ այդ մեղքից, հանգիստ եմ այդ մեղքից, մտել եմ 7-րդ հազարամյակը, հազարի հանգստի հազարամյակն եմ մտել, հանգիստ եմ ես, իմ կողքը ծխեն, ինձի, չգիտեմ, առաջարկեն, ինձի համոզեն, ես չգիտեմ, ես հանգստի մեջ եմ դրանից, դրա չի քաշում ինձի, կապնված չեմ ես դրան, ես մերժել եմ դրան, կտրված է դա իմ միջից, մերած է, ես 7-րդ հազարամյակի մեջ եմ, այսինքն հանգստի, շաբաթի մեջ եմ, լավ սենց ասեմ, հանգստի մեջ եմ, շաբաթի մեջ եմ, մի դեպք եմ ուզում պատմեմ, ես 20 տարի չէի ծխում, այսինքն 20 տարի հավատքի անցել ու 20 տարի էր անում, որ չէի ծխել, ու որ եկանք Մոսկվա, երեխեքս սպորտի էին պարապում, սոֆտբոլ էին պարապում եւ ամեն նոր տարուց դեկտեմբերի 27-ին, 28-ին հավաքվում էին այդ իրաց կոմանդո տրիներներով ու խնջույք էին անում, հրավիրում էին ծնողներին ու նշում էին այդ տարեդարձը մի խոսքով։ Ու մեզ էլ էին հրավիրել
այդ սեղանը դնելուց առաջ, այսինքն սեղան նստելուց առաջ, հաց ուտելուց առաջ դուրսը ձունը, լիքը ձուներ ու բանել էին դրել, սայլուտներ էին դրել, մեծ sense պիկարտներ, որ տրակմա օդի մեջ բացվում է։ Եվ ամեն մեկը մի տարածության վրա է դրված։ Այնց ստացվեց, ինձ նշանակեցին այդ տրիները խնդրեց, ասես կայնի սրա մոտ, ու քանի որ լուսկի չկար շատերի մոտ, մի քանի տղամարդ էին, մնացածը կին էին։ Ինձի պապիրոս, ասես պապիրոսը վառի, պապիրոսով կկպցնես, էլի այդ ֆիտիլը, հենց նշան անենք վերջից, որ հավասար բոլորը կպցնեն, որ հավասար այդ սալյուտները տրակեն։ Ես ասի, ես չեմ ծխում, էլի, իրանք պապիրոսը վառեցին, ծխին տվին ինձի, ասին, առ կանգնի այդ բանի մոտ։ Հենց մենք նշան կանենք, դու այդ պապիրոսով ֆիտիլը վառի։ Ասի լավ, ցուրտ է իմի, պապիրոսը այս ձեռիս է, այդ ցրտից հանգնում է պապիրոսը։ Ես չեմ վազի իրանց մոտ ասեմ մի հատ քաշեք այս պապիրոսը, որ կրակը չհանգնի, որ վառեմ այս ֆիտիլը։ Ու այդ խշմտանքից ազատված էի ես։ Ես ծխելու համար շաբաթվա մեջ էի, հանգստի մեջ էի։ Ու այդ պապիրոսը ես իմ բերանով քաշեցի մի քանի հատ մուխ ու շուշուտ քաշեցի, որ վառվեր այդ կրակը։ Ու եկավ մի 5 րոպե, չգիտեմ ինչքան անցավ, ձեռով արեցին, ես վառեցինք այդ պիկարտները, մի խոսքով տրակեց բան, ուրախացան գնացինք տուն։ Այդ պապիրոսը, որ ես 2-3 մուխ սենց բերանից մեջ քաշեցի ու թողեցի այդ մուխը, որ չհանգներ պապիրոսը։ Ոնց որ մի շաբաթ այդ համն ու հոտ այդ զզվանքը ոնց որ մի շաբաթ իր բերանից կար։ Ես սենց հիշում եմ այս բանը հիշելով անցել էր արդեն մի շաբաթ։ Հիշում եմ այդ մուխը սենց զզվանք էի ապրում ես։ Ու միշտ մտածում էի կնոջս ասում ես ոնց եմ ծխի առաջ։ Առաջ ոնց եմ էսի օրեկան ծխի էսի տհաճա։ Ինչ ասա նշանակում դա մեռած էր իմ մեջ։ Ես ապաշխարել եմ դրան։ Ես հանգստի մեջ եմ։ Հանդեպ պապիրոսի, նույնը սենց մնացած մեղքերի հանդեպ մենք պետք է մտնենք շաբաթ, պետք է մտնենք հանգիստը Տիրոջ։ Տեսեք, 4-րդ գլուխը լավ կարդամ, եւ Հովնանը տրտմեց մեծ տրտմությունով, Հովնանը տրտմում է մեծ տրտմությունով, քաղաքից դուրս է գալի, սպասում է քաղաքից դուրս, որ տենա քաղաքի հետ ինչ ալելու, տեսնում է, որ ոչ մի բան չի լինում, ու տրտմում է, Տեր Աստված, ես գիտեի, որ դու բարի ես, ես գիտեի, որ դու կփրկես, տրտմություն է գալի իր վրա, բայց լավ, ինչի համար է տրտմում, ինքը տրտմում է, որ Տիրոջը սկզբից կարծրացրեց իր սիրտը, չգնաց, Տերը հանդիմանեց իրան, ջուրի փոթորիկով նավի այն հայտնությունը տալով նոր բացարեց իր միտքը նոր գնաց, այդ ժամանակ տրտմություն է գալի իր վրա, եւ Աստված ասում է, ինչի ես տրտմում, մի դրանից առաջ Սիրեներ մի դդմենի աճեցնում Տերը եւ դդմենիով հովալնում ինքը, հետո դդմեն որդին հրամայում է դդմենին ծակում են եւ արևը նորից խփում է Հովնանի գլխին ու ստեղ տրտմում է Հովնանը։ Եվ Աստված ասում է ինչի ես տրտմում։ Տեսեք, դդմենու համար ես տրտմում, որ ցավ չէիր քաշի իր համար։ Տեսեք կարդամ Սիրեներ այսքան մասը։ Դու ափսոսում ես դդմենու մասին, որի վրա աշխատություն չքաշեցիր եւ որին չմեծացրեցիր։ Որն որ մեկ գիշերվա մեջ եղավ եւ մեկ գիշերվա մեջ փչացավ։ Իսկ ես չափսոսեմ նինվե մեծ քաղաքի մասին, որի մեջ կան 120,000 մարդից ավելի, որոնք չեն հասկանում իրենց աջ ու ձախ ձեռքերը եւ շատ անասուն։ Որոնք չարն ու բարին չեն զանազանում։ 120-ից ավելի, 1000-ից ավելի մարդիկ կան, որ ինձ են պաշտում, բայց աշն ու ձախը, այսինքն բարին ու չարը չեն զանազանում իրարից։ Ոչ էլ անասունները, ոչ էլ շահի խնդիրը, անասունը եկամուտ խորհրդապատկերն է Սիրեներ։ Մարդիկ եկամուտի մար, շահի մար, փողի համար Աստծուն ուրանում են հենց եկեղեցու մեջ։ Կամ խորը մտքեր են անում, սենց անեմ, էսի քարոզենք, որ սքան եկամուտ ունենամ, այնին ենք անեմ, արի մի քիչ սենց ձևանամ, որ սենց լինի ինձ, եկամուտի համար ամեն ինչ անում են։ Էդի մարդն է ցույց տալի, որ եկամուտի համար ոչ մի բան չի անում, դադար խոսքերով ասում ինքը, բայց չէ որ Աստված տեսնում է ներսը։ Չէ որ Աստված տեսնում է եւ դու էլ ես զգում, որ քո մեջ տես հատկություն կա։ Ոչ թե դու այդ հատկությանը ծառա ես, այլ գերի ես, ոչ թե գերի ես, ծառա ես, այլ տեսնում ես այդ հատկությունը ու չես հավանում, սա է կարևորը։ Եվ Սիրեներ, ինչ ենք հասկանում, լավ, այսքանով ավարտեմ, մի փոքր էլ ամփոփման ձևով ամփոփենք, մենք այսօր ամենքս Հովնաններ ենք, նորից եմ կրկնում, Սուրբ Հոգին մեր մեջ է, հեզության խոնարհության խորհրդանիշը մեր մեջ է։
Մենք այդ սուրբ ոգիով, այսինքն հեզությունով, խոնարհությունով, միամտությունով, մեր անմեղությունով մենք պետք է ծառայենք այն մարդկանց, ովքեր որ իրաց աշն ու ձախը չեն ճանաչել, չեն հասկանում, ովքեր որ շահախնդրության համար չգիտեմ ինչ քայլերի են անում։ Պողոս Առաքյալն ասում է, որ եպիսկոպոս կամ երես կամ սարկավագով ընտրվում է, շահամոլ չլինի, արծաթասեր չլինի։ Սիրներ, այսօր ես աշխատում եմ, վաստակում եմ փող իմ ընտանիքը պահելու համար։ Ես փողի համար այդում եմ միամիտ չարչարվում եմ, բայց չի նշանակում, որ ես արծաթասեր եմ, բայց չէ որ փողի համար եմ անում։ Փողս պակաս տան հանգած կամ փողս չտան, ես կգնամ կպահանջեմ, կասեմ ինչի։ Դա չի նշանակում, որ ես արծաթասեր եմ։ Արծաթասերը նա է, որ ափերի ձևով դու չես աշխատել, բայց պահանջում ես։ Էդի քոնը չի, բայց վերցնում ես։ Մտածում ես ոնց խափես, որ ունենաս։ Սա է արծաթասիրությունը։ Դրա համար սիրելի քուրս եւ եղբայրս դրա համար մենք պետքա Սուրբ Հոգու խորհրդանիշը մեր մեջ, քանի որ ունենք, մենք մի շատ ժամանակ վկայում ենք բերանով, որ Սուրբ Հոգին մեր մեջ է, ես մկրտված եմ, ես խոսում եմ օտարլեզուներով եւ այլ, ասում վկայում ենք, մենք պետքա միշտ հիշենք, որ Սուրբ Հոգին եթե մեր մեջ է, ես պետքա աշն ու ձախը, այսինքն լույսն ու խավարը պետքա զանազանեմ ես իրարից։ Բարին ու չարը ես պետքա զանազանեմ իրարից։ Եթե ես միտեղ չարություն եմ անում, ես պետք է աման չեմ, ես պետք է լաց լնեմ, խնդրեմ Տեր Աստված, ես չարություն ախրեսի։ Ես չարություն արեցի, չզանազ, ես գիտեի բարի եմ արել, բայց չարություն արեցի։ Ես եկեղեցուց դուրս հանեցի, ես եղբորը կամ իր հետևից բան փասեցի, այդ եղբայրը իմացա, որ բան փասել եմ, հիասթափեց, էլ չեկավ եկեղեցի։ Ու նայում եմ, տեսնում եմ աշխարհի մեջ է, ծխրեմ, խմեմ, անառակ կյանքով ապրում եմ։ Ու պատճառը ես եմ, ես եղա, որ բան փասեցի, քարախոսեցի կամ կռվեցի իր հետ, վիճվեցի կամ խափեցի ինչ-որ բանի մեջ ու ինքը ինձանից գայթակղվեց։ Ես դրա համար պետքա լաց լնեմ, որտեղ Տեր Աստված հոգին ուրեմն իմ մեջ չի, ուրեմն հոգին ես տրտմեցնել եմ կամ իմ մեջ։ Որ ինքը չխոսած, չասեց, չզգուշացեց, որ ես հետ կայնեի այդ բամփասանքից կամ այդ չար բանից։ Բայց հակառակը մարդիկ, տեսար գնաց, աղոթեցին գնաց եկեղեցուց, այտենց էլ պետք էր, դի տենց էլներ, ուրախանում են։ Ես լսել եմ մի հոյու քույրիկ կար ասեց, այն եղբորը համար աղոթեցի, էլ եկեղեցի չեկավ։ Ու այտենց էլ պետք է, դա ասուկանքն էր, բա ասուկանքն է, Աստված է բերող տանողը, ես ինչ։ Նրանք չեն զանազանում աշն ու ձախը։ Նորից եմ կրկնում, կամ Սուրբ Հոգին չունեն իրանց մեջ, կամ Սուրբ Հոգուն իրանք տրտմեցրել են, լրացնել են։ Սուրբ Հոգին չի գործում իրանց մեջ։ Դրա համար սիրելի քուրս եւ եղբայրս, մեր աչքերը հոգեվոր, թող բաց լինի, մեր միտքը թող բաց լինի, որ մենք հասկանանք մեր ամեն մի քայլը, մեր աշն ու ձախը ճանաչենք, այն ժամանակ մենք իմանանք ասու որդիներ ենք Սուրբ Հոգին մեր մեջ գործում է, թե ոչ։ Եթե ասու որդիներ ենք Սուրբ Հոգին մեր մեջ գործում է, փառք տանք Տիրոջը, ուրախանանք ու ցնծանք օրեկան, իսկ եթե սխալներ ենք անում, գնանք սքի տուն, լաց լինենք, ողբանք, որ այդ սխալներից ազատվենք սիրելիներ։ Այլապես մեզ գալիք ապագան չի խոստացվում Տիրոջ հետ։ Այսքանը ամենքիշինության համար, այսքանը Հովնան մարգարեության համար, թեև նորից եմ կրկնում, որ շատ խոսալու բան կա, շատ ասելու Հովնանի վրայով, այս գրքի այս մարգարեության վրայով, բայց այսքանով բավականանանք, որտեղ այսքանը եթե մտածենք, մանրացնենք այս խոսքերը մեր մեջ, Ես կդառնա 2 այդքան, 10 այդքան, 100 այդքան, ու այնքան գիտությունը խորություն կունենա սրա մեջ, ու այդ ամեն մի գիտությունը լույս ու փայլ կտա մեր ուղեղին, մեր մտքին, մեր գործին, մեր կյանքին։ Իրականում աղավնու կերպարանք մենք կունենանք ու մարդկանց էլ պետք չի լնելու, որ ասեն, դու էլ հավատացյալ ես, այլ տենալով մեր գործերը արդեն իրանք իրաց մեջ կվկայեն։ Այս իսկականից Աստծո որդու է, այս իսկականից Աստված կա։ Ու այդ քո վարքը, քո այդ անմեղությունն ու հեզությունը, աղավնու կերպարանքը, քարոզություն կլինի իրան։ Բառերով էլ չասես քարոզություն կլինի քո վարքը իրան։ Եվ Պողոս Առաքյալը, որ ասում է Պետրոսը, Պողոսը, որ քայլում էին, շողքը իրանց ուն վրան գնում էր, բժշկվում էին։ Նրանք չէին քարոզում, իրանց շողքը ուղղակի։
իրանց այդ աղավն ու կերպարանքը ուղակի, Սուրբ Հոգի կերպարանքը ում վրան գնում էր, ով տեսնում էր, նկատում էր դա, բժշկում էր։ Լավ, այսքան ամենքի շինության համար լինենք օրհնված իրերներ Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։